Առաջին հանձնարարականը, պետական եկամուտների կոմիտեի ղեկավարին։ Հաշվի առնելով գալի կամանավորյա տոները և տնտեսաբարողների մատուցվող մաքսային ծառայությունների անընդհատությունն ու անխափանությունը ապահովելու նպատակով, սահմանել աշխատանքային ժամերի հստակ գրաֆիկ, ներառելով դեկտեմբեր ամսի ոչ աշխատանքային և հունվար ամսի տոնական օրերը։ Խնդիրը ինչումն է հասկանալի է, պարոն Հարությունյան, ինձ թվում է շատ լավ շանս է արտակարգ ռեժիմ սահմանել, խոսքը լինելու է շատ, որպեսզի մենք հասկանանք մեր նեղ տեղերը որտեղ են, ինչպես ենք անում, որպեսզի մաքսիմալ կոմֆորտային պայմաններ ստեսեն ներկրողներին և դրանից ելնելով եզրակացություն ունենք, հաստիկացուցակի վերաբերյալ նաև այն ժամանակացույցների, որը որ դուք ունեք։ Կան դրական արձագանքներ, որ օրինակի համար 5 օրվա մեջ ձևակերպել եմ, առաջ 25 օր էր, ես չգիտեմ 5 օրը լավ է թե չէ, բայց մի հատ այդ ժամանակացույցները նայենք։ Պարոն Ջավադյան, մեր երեկվա խոսակցության շարունակությամբ խնդրում ենք ձեզ, որպեսզի դուք ապահովեք շաբաթ-կիրակի տոնական օրերը, բանկերը ապահովեն աշխատանքը։ Երկրորդ հանձնարարականը, առաջարկում ենք տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովի նախագահին, հաշվի առնելով գալի կամանորյա տոները, առավել ուշադիր լինել առևտրային շուկայում ապրանքների գների արհեստական բարձրացման և կամ հակամրցակցային գործողությունների կանխարգելման հարցում։ Մեր առաջարկությունը հետևյալն է, մաքսիմալ ուշադիր եղեք, տնտեսվարողի շահը ապահովեք, միջամտում ենք միայն այն դեպքում, երբ որ հասկանում ենք, որ դա արհեստական է, գերիշխող է, որպեսզի չդառնա բեռ բիզնեսի համար։ Երրորդ հանձնարարականը, ՀՀ կառավարության նիստերին տրված առաջին հանձնարարականների շարքում էր չօգտագործվող անշարժ գույքի շահագործման խթանման ուղղված լուծումների առաջարկը։ Այս ուղղությամբ շահագրգիր պետական կառույցների, ինչպես նաև նրանց ներկայացուցիչների բաղկացած աշխատանքային խմբի կողմից իրականացվել է ծավալուն նախապատրաստական աշխատանք, որի արդյունքում առաջադրվել է գույքահարկի համակարգի վերափոխման հիմնական սկզբունքներն ու մոտեցումները։ Նախ, գույքահարկի համակարգի բարեփոխման հիմքում պետք է դրվի արդարության սկզբունքը և այս սկզբունքի ներքո պետք է սահմանվեն տնտեսական մեխանիզմները։ Գույքի գծով առաջացող հարկը պետք է կապակցված լինի տվյալ գույքի շուկայական արժեքից։ Բնակելի անշարժ գույքի դեպքում պետք է նախատեսել, որ ոչ բավարար եկամուտներ ունեցող անձանց համար հարկը կարող է հետաձգվել և վճարվել գույքի օտարման դեպքում։ Ռեֆորմի իրականացումը պետք է լինի փուլային եղանակով, հաշվի առնելով իրականացման տեխնիկական հնարավորությունները։ Մի շարք այլ հարցերի վերաբերյալ դեռևս կատարվում են հաշվարկներ և ճշտվում մոտեցումներ։ Հանձնարարում եմ ֆինանսների նախարարին շահագրգիր կառույցների հետ միասին քննարկել և ամբողջ ճականացնել գույքահարկի համակարգի բարեփոխումների առաջարկությունները, ինչպես նաև դրանց հիման վրա մշակել և մինչև 31.01.2017 թիվ ՀՀ կառավարության աշխատակազմ ներկայացնել համապատասխան օրենսդրական նախագիծ։ Չորրորդ հանձնարարականը, կրթության և գիտության նախարարին երկշաբաթյա ժամկետում կառավարություն ներկայացնել էլեկտրոնային կրթություն նոր ուսումնական տարվանից մասսայական կիրառում ապահովող համալիր միջոցառումների ժամանակացույցը և անհրաժեշտ մեթոդաբանության մշակման և աշխատանքների վերահսկման մեխանիզմները։ Իրատեսական է, պարոն Մկրտչյան։ Երկրորդը, հաշվի առնելով ֆինանսական և տնտեսագիտական որակյալ կրթությամբ ապահովելու կարևորությունն ու արդիականությունը, հանձնարարում ենք կրթության և գիտության նախարարին երկշաբաթյա ժամկետում կառավարություն ներկայացնել հանրակրթական դպրոցում ֆինանսական և տնտեսագիտական կրթության ապահովման ուղղված քայլերի ժամանակացույցը նոր ուսումնական տարվանից ծրագիրը սկսելու պարտադիր պայմանով։ Սա էլ է իրատեսական։ Շատ լավ։ Կառավարության աշխատակազմի ղեկավար նախարարին հաջորդ շաբաթ հանձնարարում է կազմակերպել ՀՀ վարչապետի առանձին հանդիպումներ 10 խոշոր հարկ վճարողների հետ, 10 խոշոր ներմուծողների հետ, 10 խոշոր արտահանողների հետ, 5-ից 10 խոշոր ներդրողների հետ և 5 խոշոր բանկերի հետ, որոնց հետ քննարկել ենք այն հարցադրումներն, այն պրոբլեմները, որոնք իրենց առջև կանգնած են այսօր։